հաղորդման հովանավորն է Հաղորդման հովանավորն է Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափանիշներին համապատասխան կլինիկա հասանելի բոլորին։ Աստղիկ բժշկական կենտրոնի ընդհանուր վիրաբուժության բաժանմունքում կատարվում են տարբեր բնույթի վիրահատություններ պրոֆեսոր Հայրապետ Բարսեղյանի գլխավորությամբ։ Բաժանմունքն ապահովված է գերմանական հռչակավոր ֆիրմաների բուժսարքավորումներով, բարձրակարգ վիրահատարանով և հետվիրահատական հիվանդասենյակներով։ Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափանիշներին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։ Բարևարգելի հեռուստադիտող, մասնագետների գնահատմամբ յուրաքանչյուր նախադպրոցական տարիքի երեխաների շրջանում 10-ից 8-ը վարակված են որդերով, որդեր կամ ճիճվագրություն, կամ բժշկական տերմինալոգիայով ասած հելմինթոս։ Ահա այս թեմայի շուրջ ենք այսօր զրուցելու, շատ հետաքրքիր է, որ այս հիվանդությունը կարելի է ախտորոշել ոչ միայն կղանքի միջոցով, ինչպես և ընդունված է, այլ նաև կանհատուկ սարքեր դրա համար նախատեսված, որոնք ավելի քիչ անհարմարություն են պատճառում հաճախորդին։ Այս հելմինթները ավելի շատ իհարկե տարածված են երեխաների շրջանում, թեպետ քիչ չեն նաև մեծահասակների շրջանում տարածված դեպքերը։ Նշեմ, որ որդերը սնվում են մարդու օրգանիզմի համար անհրաժեշտ ծննդատեսակներով և ամբողջովին խաթարում են մարսողական ողջ գործընթացը, նաև բերում են նյութափոխանակության խախտման ալերգիաների։ Թե էլ ինչ վնասներ են դրանք հասցնում մեր օրգանիզմին, մենք զրուցելու ենք եկել Aroflex-ի առողջարարական կենտրոնի տնօրեն, հիմնադիր Արմինե Գրիգորյանի, հետով նաև մասնագիտությամբ ֆիզիոլոգ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Եվ այսպես հելմինթոզներից, հելմինթոզ հիվանդությունից խոսենք, ինչու են դրանք առավել շատ տարածված հենց երեխաների շրջանում։ Ես կասեի, որ երեխաների մոտ, քանի որ հիմնականում նրանք շփվում են տարբեր իրերի հետ և սովորություն ունեն անընդհատ բերանը տանելու, առանց հիգենան պահպանելու, որքան էլ ծնողները հետևեն, մինչև 6 տարեկան երեխաների մոտ ստուգված է, որ եթե 100% վարակի աղբյուր կա։ Իսկ մեծերի մոտ ավելի բարդ է ախտորոշելը, որովհետև նրանք արդեն փոխարկվում են հիմնականում քրոնիկ հիվանդությունների տեսքով, և մենք չենք կարողանում հասկանալ, որ այդ սիմպտոմները կապված են հելմինթների կամ այլ մակաբույծների առկայության հետ մեր օրգանիզմում։ Այսինքն հարակից անհարմարություններ ցավեր զգալով ամենևին էլ չեն հասկանում, որ պատճառը ինչու է։ Այո, ես հիմա ցանկանեի ուղղակի, որպեսզի մեր բնակչությունը կարողանա կողնորոշվել, ինքնունի ավտորոշման կարիք կամ կա ինչ-որ անհանգստացնող խնդիր, որը հնարավոր է կապված լինել մակաբույծների հետ, այսօր կներկայացնեմ շատ կարճ այն խնդիրները, որոնք անպայման նշան են, որպեսզի դուք հետևեք ձեր առողջությանը։ Խնդրում նաև առանձնացրեք այն նշանները, որոնցից մեծահասակները նույնպես կարող են հասկանալ, որ իրենց մոտ ճիճվագրությունը հնարավոր է առկա։ Ի դեպ նշեմ, որ մեր հանրապետությունը շատ նպաստավոր պայմաններով է ուշտված, այո, օդի աղտոտվածությունը և այլ գործոններ նույնպես նպաստում են հելմինթոզների տարածմանը, իսկ առօրյայում արդյոք հնարավոր է դրանցից խուսափել ինչ-որ կանոնների հետևելու առումով։ Ընդհանրապես հիգենան որքան էլ ձգտենք մենք պահպանել, միևնույն է, սննդի չմշակված կամ մշակված հիմա հատկապես մսեղենի, բանջարեղենի, մրգերի, ամեն ինչի հետ հնարավոր է մենք անգամ ձեռքի շփման միջոցով ստանանք վարակ։ Բայց բացի այդ գոյություն ունեն նաև մակաբույծներ անտեսանելի, որոնք համակարգվում են ոչ միայն հելմինթների, հա, ճիճվագրության և զուգակցում են միշտ հելմինթոզներին, դրանք վիրուս բակտերիոլոգիական, սնկային հարուցիչներն են, միաբջիջներն են, որոնք կարող են թափանցել օդակաթիլային ճանապարհով անգամ։ Այո, օրինակ ուրիշի հեռախոսից օգտվելը նույնպես կարող է բերել ամբողջ ընդրին, այո։ Ոչ միայն հեռախոսից, նույնիսկ ձեռքի շփումը ամենաախտոտված տեղը համարվում են ցավոք համուցների, փոխադրամիջոցները, դռները, հանրային միջավայրում, իհարկե զուգարաններ և այլը, և իհարկե նույնիսկ սուպերմարկետներում համարվում է, որ ամենաախտոտված տեղը դրանք այն սայլակների, խիկներն են, բայց իհարկե հիմա այդպես եթե մտածենք, մենք պետք է չապրենք, այսինքն լինենք անընդհատ վախի տագնապի մեջ, որ հիմա վարակ ենք ստանալու, ուղղակի ասեմ ձեզ, հելմինթները, մակաբույծները, նրանք ակտիվանում են, երբ դուք հակված եք ստրեսերի, երբ դուք ունեք ցածր դիմադրողականություն, մշտական քրոնիկ հիվանդությունների ֆոնն եք և չեք հետևում ձեր առողջությանը։ Երեխաների մոտ նշանները պարազիտների առաջին հերթին կապված են բնականաբար աղեստամոքսային խնդիրների հետ, եթե կա ցավեր, որովայնի շրջանում բողոքներ, եթե փոքրիկի անհանգիստ է, վերանիշ ջուր, գիշերային ատամների կրճտոց, անհանգստություն,
անքնություն, հնարավոր է քորի զգացողություն հետանցքի եւ գինեկոլոգիական կամ ինձուղիների շրջանում։ Սրանք այն պարզ նշաններն են, որ կարելի է երեխայի մոտ նկատելով ուշադրել։ Բացի այդ, շատ հիմա տարածված է, երբ բարբերաբար մանկաբույժները նշանակում են հակահելմինտային պրեպարատներ եւ դրանից հետո ցավոք սկսում են ուժեղ ալերգիկ ռեակցիաներ կամ հենց հելմինտների առկայության ժամանակ, մյուս նշանը դրանք մաշկային ախտահարումներն են կամ լորձաթաղանթային, ցան, քոր, մաշկային ինչ որ տարօրինակ երևույթներ։ Պետք է ընդդատեմ ձեզ, ներողություն, շատ տարածված մի հելմինթոզի տեսակի մասին եմ լսել, կուզեի դուք նույնպես մեկնաբանեք այդ մասին։ Մեզ մոտ ընդունված է անկողինացվածը տարիներով պահել, այո, եւ այն բարձերը, որոնք հենց դեմոտեքսիտիզմ, այո, եւ բավականին երկար տարիների պատմություն ունեն, տատիկներից փոխանցվում են մայրիկներին, մայրիկներից իրենց զավակների, ասում են, որ հենց այդ բարձերում որթագրությունը շատ պահպանված է, շատ ակտիվ է եւ դա կարող է ներթափանցել մաշկի տակ ու խնդիրը արդեն անլուծելի է դառնում։ Դա դեմոտեքս համարվող, այո, այո, դա դեմոտեքս համարվող տիզն է մաշկային, ասեմ դա ճիճու չէ, բայց ինքը տեսքախեց գետնակերպերին, հա, պատկանող, եթե մանրադիտակի տակ նայեք, բայց դեմոդեքսիտիզը ինքը չի կարող ակտիվ լինել, եթե դուք ունենաք տեղային ճիշտ արյան շրջանառություն, բարձր դիմադրողականություն, հենց մաշկի, եւ չունենաք սնունդ այդ տիզերի սնուցման համար։ Քիչ առաջ ես նշեցի, որ ցանավորումը դա մեր օրգանիզմի պաշտպանական ռեակցիան է, երբ փորձում է օրգանիզմը տոքսիկացիան հեռացնել մաշկի ծակոտիներով։ Եվ եթե այդ սնունդը կա եւ դա սնուցում է այդ մաշկային տիզին, հնարավոր է հենց այդ բմբուլից անցնող մաշկի տիզը, որովհետեւ նույն ընտանիքում հանդիպում են շատ հաճախ, ապրում են մարդիկ, մեկը ունի, մյուսը չունի։ Այո, այս դիմադրողականության խնդիրը նույնպես ճիշտ է նկատել, կարևոր է, բայց տակտիկի է, դուք ինչ խորտ կտաք այդ բարձերը պարզապես տերիլ պահելը, բավական է, թե դրանք պետք է դենն է դեր։ Դե բնականաբար պետք է փոփոխել, հիմա կան լազերային, ուլտրաձայնային մաքրումներ, հա, չոր այդ բմբուլի բարձերի, ովքեր սովոր են բմբուլ օգտագործելու, շատ դժվար է անցնել արհեստական, որքան էլ հաջողված լինեն, հա, այլ նոր բարձերի։ Ամեն դեպքում ստերիլությունը բնականաբար պետք է պահպանել, բայց առաջին հերթին պետք է մաքրել ձեր օրգանիզմը ներսից եւ վերականգնել ճիշտ արյան շրջանառություն, ճիշտ ավշային համակարգի գործունեություն եւ աղեստամոքսային տրակտ ու նյութափոխանակություն հնարավորինս պահել ներդաշնակ վիճակում։ Ես նշեմ նաև մեծահասակների մոտ շատ տարածված սիմպտոմները, որը քիչ առաջ խոստվեցի պատմել, որովհետև մեր հեռուստադիտողների մեծ մասը հիմա հաստատ իրենց մոտ կհայտնաբերեն այս կամային նշանը։ Առաջին հերթին դրանք խիստ արտահայտված փորկապության խնդիրներ են, որը Հայաստանում մեր փորձից ելնելով գրեթե 65-70% է կազմում։ Այդքան մեծ թիվ է, այո։ Այո, այո։ Փորկապության հետ զուգահեռ, այ մարդիկ գիտեն, որ 2-3 օր չեն գնում, չի գործում աղիները եւ դա համարում են նորմալ։ Ինչ չի վնասում։ Բնականաբար դա աննորմալ է, որովհետեւ այդ դեպքում տոքսիկացիան խտանում է եւ հետ է ներծծվում բարակ աղիներից արյան մեջ, մինչդեռ պետք է ներծծվեր սննդարար նյութերը։ Բայց տոքսինները, եթե անցնում են արյան մեջ, հնարավոր է արդեն առաջացնեն թե հոդացավեր, որովհետև օրգանիզմի մյուս պաշտպանական տեղը դա ծայրամասերն է եւ հոդերում կարող են այդ տոքսիկ նյութերը նույն կերպ դառնալ սնունդ տարբեր արտրոոստեոբակտերիաների բազմացման համար, մալարիաների, վերջույթների թմրածություն նույնպես այս դեպքում զգացվում է։ Դա կապված է եւ ավելի շատ բորբոքումներ, ցավեր, արտրիտ, արտրոզային երևույթներ, օստեոխոնդրոզային, դրանք բոլորը, այ պարզվում է, որ կա մի միաբջիջ, կոչվում է տրիխինելա, որը ճիճվակրության հելմինտների մի տեսակ է եւ շատ հանդիպում է, ելի մոտ 70% մարդկանց մոտ մենք հայտնաբերում ենք, սիրում է քրքրել, ուտել մկանային աճարային սկավառակների հյուսվածքը։ Այսինքն քրքրելով մկանային հյուսվածքը ձեզ մոտ սկսում է ջիլերի բարձրության, հա, թուլության հաշվին առաջանալ սեղմումներ ողնաշարային նյարդային վերջույթներում եւ դուք դա վերագրում եք ողնաշարային խնդիրների։ Միջդեռ պատճառը նորից կարող է գալ հենց պարազիտներից։ Մյուս շատ տարածված խնդիրը, որ մենք հանդիպում ենք, դրանք նյարդային երևույթներն են, որն արդեն ցույց է տալիս, որ օրգանիզմում այնքան շատ է տոքսիկացիան, թունավորումը, որ կարող է գրգռել անգամ մեր գլխուղեղ, սիրտանոթային համակարգեր։ Եվ արտահայտվում են դրանք առաջին հերթին նյարդային սպազմերի ձևով։ Հիմա գրեթե հնարավոր չէ հանդիպես մեկին, որի մոտ ինչ-որ ձևով սպազմը կատար չլինենք։ Դա կարող է արտահայտվել, եթե լիմֆատիկ համակարգը ստոցանու հատակին է հավաքում տոքսիկացիա, արտահայտվի սրտխփոցների, առիթմիկ ֆոնների հետ, եւ շատ հաճախ գալիս են հիվանդները, բողոքում են, շունչը չի երիքում, շնչարկելություն է, հեվոց է, սիրտը սկսում է անկարծակի խփել, եւ պատճառը պարզվում է, որ նույն թունավորումն է լիմֆատիկ համակարգում։
Բժշկուհի, իսկ ինչ կարծիք եք այն մասին, որ եթե տանը մեկը գրում է ճիճուներ, տանիքի մյուս անդամները զերծ են դրանից, արդյոք այստեղ լիարժեք բուժումը և ստերիլ միջավայր ստեղծելը կնպաստի նրան, որ վերանան այվ այդ մեկի մոտ, թե ընդհակառակը կտարածվեն այն մյուսների վրա, խնդիրը լուծել հնարավոր է այս պարագայում? Բնական է, որ եթե մի անդամը ունի, մյուսները միաժամանակ շփվելով ունեն, իհարկե դրանք կապված է տարբեր տեսակի մակաբույծների առկայության հետ, որովհետև կլոր որդերը, հեոհելմինտները, որոնք հողից են անցնում, դրանք կարող է ձեռքի շփման սննդի հետ վարակ հանդիսանալ, բայց կան տեսակներ, որ միայն, ասենք, ճապաղինաձև որդերը անցնում են հում չմշակված մսից, հիվանդ կենդանումից օգտագործելուց, այդ ֆինան ընկնելուց։ Եվ այստեղ կա մի այսպիսի կարծիք, երբ որ տալիս ես կանխարգելիչ նպատակներով բոլորին ընդունել, ասենք, հակահելմինտային պրիպարատ, առանց նախորոք իմանալու ինչ վիճակում է նրա մակրո համակարգերը, նույն լիարդը, երիկա, ամահա, դու կարող ես թունավորման այնպիսի տոկոս ստեղծել, առանց հասկանալու, որ ոչնչացման արդյունքում արտադրված տոքսոիդ այդ դիակներից հա մնացորդ նյութերը որքան արագ կարող են վնաս հասցնել։ Նույն ընտանիքում շատ հաճախ կարող են երեք անդամը բավականին հեշտ տանել և մյուսը տանի բավականին սուր, նույնիսկ էպիցնցումներ, ուշագնացության նոպաներ, երեխաներ են լինում հենց պարազիտների դեմ պայքարի առաջին միջոցներից սկսում են նրանց մոտ տարբեր խնդիրներ առաջանալ։ Ես ուզում եմ նշել, որ ախտորոշման մեթոդները նույնպես հրաշալի հնարավորություն են այս ամենը բացահայտելու, բայց դասական բժշկության մեջ ընդունված այն կանոնը, որի կղանքի անալիզը անցկացվում և արդյունքում այն նշանները, որ դուք քիչ առաջ նշեցիք, երեխայի մոտ պետք է ուշադիր լինել, նկատել, հասկանալով, որ ճիճվագրություն կա, բայց ծնողը հետևում է, երեխային տանում է և պարզվում է, հերքվել է, այստեղ պետք է նշենք, որ հնարավոր է այս քանակի մեջ չլինի մյուս քանակի մեջ և այսպես շարունակ կարելի է մի քանի անգամ անվերջ հերքվի, սակայն փաստը լինի։ Ի տարբերություն դասական բժշկության այս մեթոդիկայի դուք ունեք հրաշալի մի եղանակ, ախտորոշիչ մեթոդ, որը որքան տոկոս է կազմում դրա ճշգրտությունը, որը հնարավորություն է տալիս այո ճիճուները որոշել։ Նախ ասեմ, որ ընդհանրապես բակ անալիզով, հա, կղանքի անալիզով հնարավոր է ընդամենը մի քանի 2-3 տեսակի մակաբույծ հայտնաբերել, դա ասկարիտներն են, սրատուտներն են, նուլ ամբլիոզ միաբջիջները, մինչդեռ մենք կարող ենք ունենալ չձվադրող կենդանածին, որը հիմա շատ տարածված է Հայաստանում, նույն տոքսոկարան, էլի կլոր որդերին պատկանով, երբեք կղանքով չեք կարող հայտնաբերել։ Կամ դուք կարող եք ունենալ մակաբույծի ոչ ձվադրման էտապ և այնքան թույլ լինի հիմնականում օրգանիզմը, որ նույնիսկ այդ արտամղումը դուր շպրտելու պրոցեսը չլինի և էլի այդ պահին չհայտնաբերվի։ Արյան մեջ հակամարմիններով ստուգում, եթե բակ անալիզով 12-ից 20% է հավանականությունը հայտնաբերման, ճշգրտման, այո, արյան միջոցով հակամարմինների արտադրման շնորհիվ, այդ էլ ասեցի, երբ որ օրգանիզմը այնքան ուժեղ է, որ կարողանում է պայքար հակամարմիններ արտադրել, նոր հնարավոր է ստուգել և հասկանալ։ Իսկ մեր հետազոտման հավանականությունը 80-ից 84% հնարավորություն է տալիս հայտնաբերելու, անգամ նախաշեմերը, անգամ նրանց զուգակցված լինելը բակտերիաների, վիրուսների, սնկային և այլ միաբջիջ հարուցիչների հետ, որը մեզ շատ արագ օգնում է հասկանալ նաև, թե ինչ թունավորման մակարդակ է տարբեր 24 օրգաններում և որքանով է օրգանիզմի իմունային համակարգը պատրաստ պայքարելու այդ մակաբույծների դեմ։ Քանի որ ես ընթերցել եմ, որ գրեթե յուրաքանչյուր գրում է իր մեջ ճիճուներ և դա երևի թե օրգանիզմի բնականն այդ վիճակն է, մենք բաց համակարգ ենք գործ ունենք թվերի հետ, որքան տոկոս է կազմ քիչ և շատ վտանգավորության աստիճանը սրանից է կախված, ես կխնդրեի մենք մոտենանք ձեր սարքին և հենց այո համարձակությունը պետք է թույլ տա հենց իմ վրա ախտորոշենք։ Իհարկե ես շատ սարսափում եմ այն պատկերը, որ կարող են սպառնալ, բայց պետք է փորձել։ Բոլորովին պետք է վախենալ, ուղղակի պետք է զինված լինել գիտելիքներով, ինչպես նաև մենք համարվելով բաց համակարգ, գիտեք, մշտապես ընդունում ենք մակաբույծներ, մշտապես մեր իմունային համակարգը նրանց դուրս է մղում, այնպես որ դուք պետք է ուժեղ լինեք։ Շատ լավ, փորձենք։ Այժմ ես գտնվում եմ Իրիդոս Կլինիկ կոչվող սարքի մոտ, այս սարքի միջոցով հնարավոր է ախտորոշել առանց արյան և կղանքի անալիզ հանձնելու, իհարկե, արյան մեջ ճիճվագրության աստիճանը, նաև օրգանիզմի ընդհանուր վիճակի մասին այն հրաշալի պատկերացում տալիս, ինչպես նաև ինձ հետաքրքիր է, թե ինչպիսի նյութափոխանակության խախտումներ կլինեն ինձ մոտ։ Այս ամենի մասին րոպեներ անց կպարզենք հենց բժշկի օգնությամբ։ Նկարահանեցինք իմ աչքի ծիածանա թաղանթը, հիմա տեսնենք ինչ պատկեր է ստացվել արդյունքում։ Բժշկուհի Լարիսան, հիմա կմեկնաբանի պատկերը։ Ինչ է։ Իրիդոս Կլինիկը համակարգչային որակական տեստ է,
Նկարելով աչքի ծիածանաթը անդը վերլուծում ենք 24 օրգանի թթվածնով հագեցվածության հաստիճանը։ Օրգանիզմում հնարավոր բակտերիաների, վիրուսների, սնկերի, ճիճուների առկայությունը, ինչպես նաև կարևոր կենսական նշանակություն ունեցող 9 միկրոտարերի առկայությունը։ Դրանք են պղինձը, մուլիբդենը, երկաթը, ցինկը, սելենը, մանգանը, ֆտորը, յոդը և խրոմը։ Հիմա կտեսնենք օրգանների վիճակը։ Երիկամներ, մակերիկամներ, ծայրամասային արյան շրջանառություն, լյարդ-լեղապարկի վիճակ, աղիների։ Մենք, քանի որ այսօր խոսելու ենք հելմինթոզների մասին, ճիճվակրության մասին, այս սարքում ինպես հրաշալի հնարավորություն է հայտնաբերելու արդյոք կա մեր օրգանիզմում հելմինթոզների առկայություն, թե ոչ, հիմա խնդրում դուք մեկնաբանեք, ինչ պատկեր եք այդտեղ տեսնում։ Այո, որպեսզի մենք չանրադառնանք իմ բոլոր օրգաններին, որը միայն ինձ է երևի հետաքրքիր, պարզապես ուզում եմ մեր հեռուստադիտողին ցույց տանք, թե սարքի միջոցով ինչպես է ախտորոշվում։ Արյան շրջանառությունը գլխուղեղում, արյան հոսքը շնչուղիներով, կերակրափող ընպան և վահանագեղձի թթվաստոպ պատակարարման աստիճանը, ընդհանրապես 20-40% նորմայի սահմաններում են գտնվում, ձեզ մոտ նորմալ մակարդակ է, արյան շրջանառությունը վահանագեղձում։ Տարբեր օրգաններ տարբեր նորմալ սահմաններում են, այո, այստեղ արտահայտվում։ Բոլոր օրգանների համար սահմանված է 20-ից 40-ը օպտիմալ մակարդակը։ Իհարկե որոշ օրգանների համար մենք կարող ենք այդ վերին սահմանները և շեղումները նորմալ սահմաններում ընդունել։ Ստամոքսը, աղեստամոքսային տրակտում նույնպես մարսողության հետ կապված դուք խնդիրներ չունեք, ողնաշարի հետ կապված խնդիրներ չեն տեսնում։ Շնորհակալություն բժշկուհի։ Եվ եթե դուք խոհանոցում ինչ-որ բան այս տախտակի վրա կտրատել եք, պարզապես պետք չէ այսպես անձեռոցիկով մաքրել այն և դնել մի կողմ, դրանով ընդհանրապես դուք չեք մաքրում այն բոլոր բակտերիաները և միկրոբները, որոնք կրում է տվյալ դեպքին այդ տախտակը, հատկապես եթե դրա վրա կտրտվել են մսային տարբերակի ինչ-որ բաներ, պարզապես պետք է այն հրաշալի եռման ջրով ենթարկել մաքրման, ինչ է որ այն բոլոր մակաբույծները, որի մասին մենք րոպեներ առաջ խոսում էինք, կարող են նաև լինել այստեղ և բոլոր մակերեսներում, այնպես որ հետևեք ձեր հիգենան և հնարավորինս զերծ եղեք ճիճվակրությունից։ Եղեք առողջ, մենք կհանդիպենք վաղը։ Հաղորդման հովանավորն է Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափերին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։Աստղիկ բժշկական կենտրոնի ընդհանուր վիրաբուժության բաժանմունքում կատարվում են տարբեր բնույթի վիրահատություններ պրոֆեսոր Հայրապետ Բարսեղյանի գլխավորությամբ։ Բաժանմունքն ապահոված է գերմանական հռչակավոր ֆիրմաների բուժսարքավորումներով, բարձրակարգ վիրահատարանով և հետվիրահատական հիվանդասենյակներով։ Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափանիշներին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։